ստանում է գիտելիքային կրթություն, սովորում ազգային պատմությունը։ Հենց այստեղից, մեր հարազատ կրթօջախից սկսվեց ճանապարհորդությունը դեպի մեծ բարերարի՝ Ալեքսանդր Մաթեշյանցի ժառանգությունը։ Մեր թիմը, որը ղեկավարում են պատմության ուսուցչուհիներ Արևիկ Աֆրիկյանը և Արփինե Ղլեչյանը, ընդունեցին այս մարտահրավերը, դասելով այն ոչ թե պարտադիր առաջադրանք, այլ մեծ պատվիրակություն։ Մենք նպատակ դրեցինք բացահայտելու, թե ինչպես է հնարավոր հավասարակշռել համաշխարհային հաջողությունը, միլիոնների տիրապետումը և անսահման հայրենասիրությունը։ Ալեքսանդր Մաթեշյանցը մեզ համար ոչ միայն նավթային արքա է, այլև անսասան կամքի, ազգին ծառայելու բարձրագույն կոդի կրող։ Նրա կյանքի ուղին պետք է լինի ոգեշնչման աղբյուր յուրաքանչյուր հայ երիտասարդի համար։ Մեր նախագիծը դասասենյակային աշխատանքի սահմաններից դուրս եկող մի փորձառություն է։ Այս գործընթացի ընթացքում մենք ոչ միայն ուսումնասիրեցինք մեծ բարերարի կենսագրությունը, այլ նաև հնարավորություն ունեցանք համագործակցելու թե մեր թիմակիցների, թե ուսուցիչների հետ։ Մենք մանրամասնորեն ուսումնասիրեցինք Մանթաշյանցի անհատականությունը, իր գործունեության ընթացքը, սկսած նավթային կայսրության ստեղծումից մինչև իր անսահման բարերարությունը։